Չարենցի հետ կապված միշտ մեր լրագրողները, մեր որոշ գրականագետները նաև այսպես աղմկահարույց բաներ են որոնել։ Բայց ասեմ ձեզ, Չարենցի յուրաքանչյուր գործ, անգամ ծանոթ գործերը մի քիչ որ խորանակ, իրենց մեջ այնքան ուժ ու էներգիա ունեն, որի բացահայտումը այդ աղմկահարույցից ավելին է։ Հիմա քանի որ օրը այն օրը մահվան օրը, ես պարզապես այս վերջին դրվագները հիշեցնեմ ձեզ, թե ինչ ինչպես եղավ։ Որից հետո ձեր հարցեր կունենաք, հասելիք կունենաք, միասին կզրուցենք։ Ուրեմն, մինչև 35 թվականը Չարենցի վիճակը համեմատաբար լավ էր, համեմատաբար։ 33-ին գիրք ճանապարհին արգելափակեցին, բանտարկեցին գիրքը, անգամ գիրքը թարգմանեցին, հասա մինչև Ստալին, այդտեղ զետեղված էր նրա «Ակիլես թե Պիերո» պոեմը, «Ինտերմեդիա» պոեմ նույնն այս պահին, որը Ստալինի և Տրոցկու քաղաքական պայքարն էր։ Ստալինը կարդացել է այդ պոեմը և ԽՍՀՄ գրաքննիչի ցենզորի միջոցով գրություն է ուղարկել, որպես գեղարվեստական գործ լավ է մտածված, բայց Չարենցը առաջում թող ձեռն պահմնա այն տպագրելուց։ Որից հետո Չարենցի գիրք ճանապարհին այդ գործը հանեցին, ուրիշ գործեր զետեղեց, գիրք ճանապարհին տպագրեց, այդ գիրքը փրկվեց։ Դեռևս աշխատում էր Հայպետրատում, բաժնի վարիչ էր, դասականներ էր տպում, ժամանակակիցներ էր տպում, շատ նուրբ ճաշակուներ գրքի, նկարիչների էր համախմբում, երիտասարդներին ճանապարհ էր տալիս, դասականների նորից եմ կրկնում, անընդհատ բաներ անում, հրատարակում էր, Տերյանի երկհատորը պետք է տպագրեր, որի մեկ հատորը պետք է լիներ Տերյանի անտիպ ժառանգությունը, դա այդպես էլ մնաց չեղավ։ Ահա այս իրադրության մեջ 35 թվականից սկսած նրա դեմ հալածանքները սկսում են հալածանքներ, հարցաքննություններ, բազմիցս կանչել են հարցաքննությունների։ Այ 35 թվականից սկսած գործեր ունի, որոնց ճակատին թվեր է դրել։ Եվ ինքը միտեղ ասում է, ինչ կատարվեց քեզ հետ, որ թվերը դարձան այնպես, ինչպես կարծես խաչ դարձան մահ նշանակող, դրանք իր հարցաքննությունների օրերն են։ Այդ որ վիճակը ծանրացավ, նա 35-ի մարտին դիմեց գրողների, դիմեց Կենտկոմ, որպեսզի իրեն ազատեն գրողների միության անդամությունից։ Ասում է, եթե սա է գրողի վիճակը, անընդհատ հալածանք, անընդհատ այսպես սահմանափակումներ եւ այլն, ես չեմ ուզում մնալ այդ միության մեջ։ Քննարկում են, քվյարկում են, մեկը ուրեմն մարտի 11-ին նիստ լինում, մեկը մարտի 13-ին իր ծննդյան օրը։ Եվ այդտեղ նաև իր բարեկամները կային, միաձայն որոշում են Չարենցին 1-2 բանով դեպի Չարենցի կողմով, որոշում են Չարենցին ազատել գրողների միությունից։ Դա դառնում է քաղաքական բան, ապտակ, դա դրա մասին շատ են գրում, անդրֆեդերացիա կար, բանը ասում է մինչև Բերիա այն ժամանակ անդրֆեդերացիայի առաջին քարտուղարն էր։ 35 թվականի հուլիսին Չարենցը նորից վերականգնում է գրողների միության մեջ, բայց արդեն նա ազատված էր Պետրատի աշխատանքից։ Դրանից հետո Չարենցի հանդեպ տարվում է դաժան քաղաքականություն։ Գրողները մեկնում են Լենինգրադ, մեկնում են Մոսկվա, հայ պոեզիայի օրերի Չարենցը այդ պատվիրակության կազմում չկա։ Առաջ Չարենցը ի՞նչ հայ պոեզիա։ Եվ այստեղ օրերը խտանում են, գալիս է Չարենցին պետք է ուղարկեին, Չարենցը պետք է գնար արտասահման բուժման, թղթերը պատրաստ էին, անգամ ստորագրված, տարադրամի չափն էլ որոշված, պետք է գնար կամ Փարիզ կամ Բեռլին։ Գիտեք, 28-29 թվականներից թմրադեղեր էր ընդունում, խորացած էր, հյուծված էր, քայքայված էր, պիտի գնար բուժվեր, բայց դրան նախորդում էր Խանջանի սպանությունը 36-ի հուլիսի 9-ին։ Խանջանը քանի կար, էլի Կենտկոմի առաջին քարտուղար, բայց ազգային դեմք ու դիմագիծ ունեցող գրողներին պաշտպանում էր, պահպանում էր, ամեն ինչ անում էր, որ այդպես վտանգ չհասնի նրանց։ Բայց նրա ուժներ չի պատում, նրան սպանեցին, շարքից դուրս եկավ Ամատունին, Խանջանի հաջորդը, մեկ տարի իշխեց, որին հետո ձերբակալեցին, հատուկ կարգով գնդակ արեցին, և սրաօրոք Արյունը հոսում էր, Բերիայի դրածոն էր, նույնիսկ նամակ է գրել ԽՍՀՄ Կենտկոմ, թե մարդամթերման պլանները Հայաստանում քիչ են, շատ ասեք։ Ահա սրա օրոք Չարենցի վիճակը ահավոր ծանրանում է։ 1936 թվականի օգոստոսի 9-ը մեզ համար նույնն է, ինչ որ 15 թվականի ապրիլի 24-ը։
36 թվականի օգոստոսի 9-ին ձերբակալեցին գրեթե բոլոր գրող, մտավորական, այդ ոլորտի մարդկանց, նաև գիտնականներ, բժիշկներ, արդյունաբերության առաջավորներ եւ այլն։ Բանտերը լցրեցին միանգամից 4-5000 մարդով։ Չարենցին այս պահին խնայեցին։ Չարենցից նույն 36 թվականի սեպտեմբերի 24-ին ստորագրություն վերցրեցին քաղաքից չբացակայելու համար։ Քաղաքից չբացակայելը դա մոտավորապես տնային կալանքի պես, մոտավորապես համանման մի բան էր, հսկողության տակ էր։ 36 թվականի օգոստոսի 16-ին Չարենցին ենթարկվում են մի դաժանագույն հարցաքննության, դաժանագույն 15 էջանոց այդ հարցաքննությունը գործի մեջ կա, պահպանվել է։ Շատ դաժան հարցաքննություն է։ Չարենցին մեղադրում են նացիոնալիզմի մեջ, այստեղ առիթ է ծառայում նրա պատգամ բանաստեղծությունը, գիրք ճանապարհի ժողովածուի որոշ գործեր։ Չարենցին մեղադրում են նոյեմբեր գրական խմբակցություն ստեղծելու և ազգային քաղաքականություն վարելու մեջ։ Այս կարգի բաների մեջ են Չարենցին մեղադրում։ Այստեղ նաև արդեն ձերբակալված գրողների անունից, օգոստոսի 9-ը հիշեք, արդեն ձերբակալված գրողների անունից Չարենցին դեմ են տալիս ցուցմունքներ։ Այս ինչը քո մասին, այս ինչ բանն է ասել, այն ինչը, և դրանք Չարենցի բարեկամներն են։ Չարենցը տղամարդու պես է իրեն պահել, ասել է, սուտ է, կեղծում եք, նրանք չեն կարող այդպիսի բան ասել, դուք եք հորինել կամ պարտադրանքով եք կորզել այդ ցուցմունքները։ Ոչ միայն իրեն է պաշտպանում, այլև ընկերներին։ Տղամարդու պես, ասպետի պես, և միշտ էլ այդպես է եղել, այն 10 տարեկան մի նկար ունի, այսպես խրոխտ կանգնած ընտանեկան նկար է, պիտի հիշեք այդ նկարը, եթե տեսել եք թանգարանում կա, այդ պահից սկսած, մինչև այն վերջին սիգարետով նկարը, այսպես փողկապով բան արդեն իրեն տված անհուսությանը։ Այդ հարցաքննությունից հետո Չարենցի վիճակը աստիճանաբար վատանում է։ Գալիս է 37 թվականը, 37 թվականի ապրիլի 17-ից 21-ը տեղի ունենում հայ գրողների մի ընդհանուր ժողով, տեսեք 4 օր շարունակ, մի խայտառակ ժողով է, դրա արձանագրությունները կան և գրական թերթում ժամանակի և արխիվներում, մահ բոլորը որ կարդակ։ Իրար բզկտում են, իրար հոշոտում են, իրար ուտում են, էլ ինչ հնարավոր է ասում են, անգամ Հրաչյա Քոչարը վեր եկենում այդ խեղճ ու թշվառ նորենցին, ինչի մեջ է մեղադրում, ասում են նորենցի Սասունցի լինելու նացիոնալիզմը հասել է այնտեղ, որ իր նորածին որդու անունը դրել է Սասունիկ։ Բանա, այս աբսուրդի թատրոնն էր էլի հայ իրականության մեջ։ Չարենցի դեմ ահավոր բաներ են ասում, այդտեղ Հայաստանին կցված մի ռուս գրականագետ կար, Վալերի Կիրպոտին։ Այս Վալերի Կիրպոտինը հանդես է գալիս և ասում է հետևյալը. Մենք ճշնամուտ ձեռքից փրկեցինք Իսահակյանին, հիշեք 36 թվականի դեկտեմբերի 5-ին Ստալինը եկել էր, և շարունակում է, ճշնամին բռնեց Չարենցի ձեռքը, այսինքն մեկին բերեցինք, մյուսին պիտի տանք, որ գնա։ Դրանից հետո Չարենցի վիճակը օրս տորի է վատանում, արդեն 37 թվականի ապրիլ-մայիս ամիսներին նա մինչև 70 էջանոց նամակներ է հասցեագրում կենտկոմի առաջին քարտուղար Ամատունուն։ Եվ ինչ ասում, ասում է, հա, ես երևի սխալվել եմ, ժողովուրդ բառի փոխարեն օգտագործել եմ ազգ բառը, ազգը բուրժուականը, ժողովուրդը մեր այսպես խորթային երկրում ընդունված, այս կարգի բաներ, որով ուզում է արդարանալ չարած մեղքերի համար, մի ահավոր բաներ են այդ նամակները։ Գալիս է ամառը, ընտանիքին ուղարկում է Ծաղկաձոր, կնոջը և երկու դուստրերին։ Չանցած մի քանի օր կինը այդտեղից բանը զանգարում կանչում է, որ մեզ մեր զբաղեցրած սենյակից դուրս են արել, արի մեզ վերադարձրու Երևան։ Չարենցը գնում է Ծաղկաձոր, այն ժամանակ Ախտա էր կոչվում, Ախտա բառը պարսկերեն է նշանակում է անպտուղ, չբեր, անպտուղ հող, անպտուղ կին, անպտուղ, այ Ախտա բառը պարսկերեն էլ վերացրեցին, հրազդան դրեցին, չէ, գնում է Ախտա, Ախտայից Ծաղկաձոր, ընտանիքին բերում է, սայլ է վարձում, ընտանիքին դնում է սայլի վրա, զուռնաչիներ է վարձում, տեղ որ նվագում են, ինքը կողքից գալիս է, ընտանիքը սայլին, կինն ասում է, Չարենց, ինչ ես անում, ժողովուրդը նայում է, Չարենց ասում է, թող ժողովուրդը նայի, թե ինչպես է հայոց բանաստեղծն անցնում իր կյանքի վերջին ճանապարհը։ Ընտանիքին բերում է Երևան, շոկ, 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 ես բոլորը Չարենցի կնոջ հուշերում կա, ձայնագրությունն է պահպանվել։ Ուրեմն բերում է Երևան, էլի շոկ էր, տանում է Նորք,
Նորք։ Այն ժամանակ կտրված էր եւ ամառանոցային գոտեր համարվում։ Նորքում էլ մի քանի օր այնտեղ էին, ասում էլի քիննը պատմում, ասում է սև մեքենան կանգնեց երեք հոգի իջան, Պաուլը Չարենցը առավոտ էր, ասացի Չարեն նոր նախաճաշել ենք, երեխաների հետ առյուապին զբոսնում է։ Մոտեցանք Պանգեր Չարեն, ձեր գործով պիտի գաք, ասում արա հասկացավ, ասես թե որ այդպես այն տանիքից էլի չեսրեք, էլ առանց ինձ մնում են ինչ անեն։ Գալիս են իրենց տուն, Պրոսպեկտի վրայի այն ժամանակ Սունդուկյան 17 հասցեով էր։ Գալիս են այդ տուն, խնդրում են գիրք նվիրել այդ Չարենցին բռնողները։ Չարենցը իր գրքերից է նվիրում։ Ասում է կիննա գրում, ասում է մի մեծ լավ ոսկե ժամացույց էր, հանես դրեց սեղանին։ Պիտի դուրս գար, ասեց երեխաներին համբուրեմ նոր գնամ։ Ասացի լավ նշան չի։ Կգաս նոր։ Գլխի չինք էլ կինը։ Ասում է Չարենց այսպես մի քանի րոպե, մի 5 րոպե, ասում է ու շատ իր նայեց աչքերից, չէր կարող խոսել, չէր կարող բացահայտվել։ Ասում է երկար նայեց աչքերից ու իջավ։ Պատշկամբից, ասում է երրորդ հարկի պատշկամբից, որ նայեցի թե ինչպես են նստեցնում մեքենա եւ ինչպես տարան, նոր հասկացա, որ Չարենցը միշտ է գնում։